Եվ ես ասեմ պաշտպանության նախարար դառնում Նիկոլի Խորտականը, որ ես խորհուրդներ չի տալիս, որը ինտերպիա կենսագրությունը վարշակարությանը գրել է, որ նախորդ Արցախյան պատերազմի վետերան ամենան պատասխանատուն հայտարարում է մեր մարդու քիթը վարոդի հետ չի դտտեց։ Դες բան չկա։ Ես մարդ պիտի պատասխանա։ Գալիս է Օնիկ Գասպարյանը, չի ուղղում Արտակ Դավթյանի սխալը։ Փաշյանը, իր հայ բուդուրը զբաղված բանով, երբ ժամանակ ուներ զբաղվել բանակով, կամ խելքը քերիք է բանակով զբաղվել, չէր երիկի։ Բա չի կանչում, չի ասում, Արտակ, ես ինչ եք արել, բա որ պատերազմ եղավ, ինչ եք անելու։ Եվ ավելին, այն պատերազմը մենք հաղթել ենք, որովհետև ին վարչապետ դառնալու 11-րդ օրը որոշում եմ 8000 ֆիդայի հանել ֆրոնտից, 2000-ին ասում, բոլորին առաջարկում մնալ բանակ, ոչ ոք չի մնում, ֆիդային հանեցին, կանոնավոր զորքը մցրինք, 1993 թվականի մարտին։ Այս մարդը ջոկատն էր կազմում, այդ թվում այդ ջոկատների ծաղկի փունջը դարավ Էրատո ջոկատը։ Ի՞նչ ջոկատ, արա պատերազմում ի՞նչ ջոկատ, պատերազմում գոյություն են զորամասեր, գնում ասենց, գնում բան ազիլինի վաշտ գումարտակ բատալյոն գունդ դիվիզիա կորպուս բանակ, այսա հիրիարխան։ Հայկական բանակը չես հասկանում ինչ ֆորմատով ակրվում, այնտեղ ասենք ավոն ասմատղեք հետ պահում, այնտեղ այս բանակ չի կարելի։ Մենք մինչև ֆիդայականը չհրաժարվենք միշտ պարտություն ենք կրում, մենք ներմուծում ենք ֆիդայականությանը։